Վառ համակարգը ներխուժեց Չեմպիոնների լիգա, այն կկիրառվի 1/8 եզրափակչից։ Կառույցում համոզված են, որ մինչև փետրվար մրցավարները կհասցնեն յուրացնել այս համակարգի հմտությունները։ Գործկոմի որոշմամբ վառ տեսակրկնությունների համակարգը կկիրառվի նաև Եվրոպա լիգայի եզրափակչում, ազգերի լիգայի ու Եվրոպայի երիտասարդական առաջնության եզրափակիչ փուլերում։ Ինչպես նաև UEFA-ն հայտարարել է 2021-24 թվականին ակումբային 3-րդ մրցաշարի ստեղծման մասին։ UEL2 անվանումը ստացած նոր մրցաշարը կանցկացվի Չեմպիոնների լիգայի ու Եվրոպա լիգայի ձևաչափով։ Խմբային փուլում հանդես կգան 32 թիմեր, այնուհետև պայքարը կշարունակվի պլեյոֆում։ Նոր մրցաշարում կանցկացվեն 141 հանդիպումներ 15 խաղային օրվա ընթացքում։ UEL2-ի հաղթողը կնվաճի Եվրոպա լիգայի ուղեգիծ։ Խաղերը կանցկացվեն 5-7 օրը։ Նոր մրցաշարը երաշխավորում է, որ խմբային փուլում հանդես կգան նվազագույնը 34 ասոցիացիաներ, այժմ թիվը 26 է։ 2021-24-ին Եվրոպա լիգայի ձևաչափը կհարմարեցվի նոր մրցաշարին։ Շուշանի Հակոբյան, Արամ Մնացականյան, Լուրեր։